Ասում է, որ Արցախի համար ցանկալի կլինի, որ Հայաստան-Ադրբեջան հնարավոր խաղաղության պայմանագրում որևէ ձև կետ լինի, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, ասում է այդ կետը կլինի գրավոր, թե քաղաքականությունը կլինի այդպիսին, էական չէ, բայց դա պարտադիր ցանկություն կամ գուցե պահանջ, չգիտեմ, իրենք ոնց են ձևակերպում Արցախի համար։ Այս մասին ձեզ մոտ ձեզ ենթադրաբար ասել են, ինչպես եք պատկերացնում սրա իրականությունը։ Ես չեմ կարծում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքվելիք, հնարավոր կնքվելիք խաղաղության պայմանագրի մեջ պետք է որևիցե նման հիշատակում լինի, որովհետեւ դա նախ եւ առաջ կարող է հայելային պահանջ եւ ցանկություն առաջացնել, եւ երկրորդը, Հայաստանը երբևիցե Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջ չի ունեցել եւ տարածքների մասին շեշտումը միայն կբարդացնի եւ միգուցե նաեւ առոչինչ կսարքի հնարավոր կնքվելիք պայմանագիրը, եւ իմ անձնական կարծիքն է, որ նման բան պետք չի անել, եւ հա, չէ, մենք այդ գիտեք ինչ, մենք անընդհատ ենք շփվում, հիմա այս խոսակցության ժամանակ այդ հարցը չի քննարկվել, բայց ընդհանուր առմամբ այո, ասվել է, դե հիմա որ բարձրաձայն այսքան տեսախցիկի առջև ասում եմ, եւս մեկ անգամ ասել եմ։ Այդ դեպքում ի՞նչ է լինելու Արցախի հարցը, որովհետեւ հենց այդ մտահոգությամբ էլ պատվիրակությունը դեռ կիրակի օրը հայտարարել էին, եկել այստեղ այս հարցի պատասխանը ստացակ, որտեւ իրենք հայտարարություն են տարածել, ասում են կարմիր գիծ է իրենց համար Արցախը Ադրբեջանի կազմում լինելը։ Այդ դեպքում դուք ի՞նչ եք առաջարկում Արցախին։ Մենք Արցախին առաջարկում ենք այն, ինչ որ առաջարկել ենք մշտապես, Արցախը ինքնուրույն պետք է ներգրաված լինի եւ ներգրաված է բոլոր քննարկումների մեջ եւ բոլոր հարցերի մեջ, իսկ Հայաստանի Հանրապետությունը միևնույն ժամանակ պետք է մաքսիմալ ներգրաված լինի այդ խոսակցությունների մեջ, որովհետեւ հավաստիացնում եմ ձեզ, եղել է հնարավորություն չանվանեմ, դա տարբերակ ասեմ, որտեղ որ ընդհանրապես այսպես ասած ձեր հարցի բուն իմաստը հասկանալով ասեմ, որտեղ որ Հայաստանը եւ Արցախը այդ որպես այդպեսին առանձնացնելու տարբերակով է անարը, մենք այդ տարբերակին չենք գնացել։ Տեսեք, դուք այնինչ ասում եք, ցանկությունն է, չէ՞ մեր։ Իսկ ապահով ինչպես է դա ապահովվելու։ Եղել է Ադրբեջանը տվել այդ հավաստիացումը, որ կբանակցի Ստեփանակերտի հետ, որտեղ օրինակ պան Բաբան ասում է, եթե դժվարի կեցվածքով գնալու ենք ու խնդրենք, որ մեզ ընդունեն իրենց կազմ հետ, մենք դրան չենք գնալու։ Կարող է, իսկ կարող է Ադրբեջանը չբանակցել, չքննարկել, ասեմ ավելին, մինչ օրս նաև եղել են շատ հարցեր, որ Ադրբեջանը քննարկել է եւ կարելի ասել բանակցել է հենց Ադրբեջանի իշխանությունների հետ։ Խոսքը Արցախի կարգավիճակի հետ կապված բանակցություն Ադրբեջանի քաղաքացի լինել կարող է հեռանալ Արցախից։ Մենք դա որոշենք երբ ու ինչպես բանակցել արցախցիների հետ։ Դրանից ավելի ինչ պետք է ասել։ Որևէ միջազգային հավատակ, որ նա ցանկություն չունի։ Միևնույն ժամանակ իրենք գտնվում են մշտապես կապի մեջ Արցախի օրինական իշխանությունների հետ, ինչպես նաև այո, Ադրբեջանը գտնվում է ուղիղ կապի մեջ շատ հարցերում, եւ նույնիսկ լինում են դեպքեր, որ Արցախի իշխանությունները այդ առումով ինֆորմացիոն ավելի շատ են տեղեկացված լինում, քան մենք, եւ բնական է, որ հարևան երկրի ղեկավարությունը պետք է այլ ձևակերպումներ տա, եւ չգիտեմ, Ստեփանակերտի տեղը ադրբեջանական անվանում մասի եւ այլ եւ այլ, ես խնդրում եմ դիտարկել դա այդ տրամաբանության մեջ, եւ միևնույն ժամանակ հիշենք, որ բանակցային գործընթացը չի ավարտվել, որևիցե փաստաթուղթ, որի վրա ենք հիմա կարող ենք հղում անել կամ ասել, որ ընդդեղ այսինչ բանը ֆիքսել ենք ու դրա համար է ասում, գոյություն չունի, եւ բնական է ամեն մի կողմ իր տեսլականը, իր բանը ներկայացնում է, իր պատկերացումը ներկայացնում է։ Ես ձեզ արդեն ասացի, որ եղել է խոսակցություն, որտեղ մեր գործընկերոջ կողմից ասված տարբերակներ եղել, որտեղ Հայաստանը, այսպես ասած, լիովին դուրս է այդ քննարկումներից, որին Հայաստանի Հանրապետությունը չի համաձայնում։ Պարոն Սիմոնյան, Ադրբեջանը մեր հայրենակիցներին, այսպես ասած, միայնակ չենք թողել երբևիցե ու չենք ներողություն հերթովել, հա, Պարոն ջան, հերթով։ Խնդրում եմ, հերթով, հա։ Ադրբեջանը Արցախի հետ, Արցախի կարգավիճակի հետ կապված բանակցություն իրականացնի՞
Չեմ կարող ասել Ադրբեջանի մասին, խնդրում եմ ինձ հարցեր, թե ինքը ինչ կանի, թե չի անի, որովից է մեկը Հայաստանում, ես չեմ կարող ասել, կանի, թե չի անի, իսկ ով ասում ու թողնում ենք, բայց չէ, ով ա թողնում, ես ձեզ արդեն մի քանի եմ, չէ, ես նոր ասեցի, հիմա մի հատ էլ կրկնեմ, որովհետև երևի իմ մեղքն է, երևի բարձր չասացի, կամ ուղիղ չասացի, կամ պետք է 3 անգամ ասել, կամ 7 անգամ ասել, որ եղել է տարբերակ, քննարկվել է տարբերակ, առաջարկվել է տարբերակ, եղել է խոսակցություն, որ լինի մի տարբերակ, որտեղ որ Արցախը միայնակ, այսպես ասած, մնա եւ Հայաստանի Հանրապետությունը դրան չի համաձայնվել, մեխանիզմ լինի, չեմ կարող ասել, քննարկվում են տարբերակներ, տարբեր գործընկերներ, ինչ որ առաջարկներ են անում, ինչ որ բաներ ասում, արդեն Հայաստանը դրան չի համաձայնվել, այսինքն հետագայում ինչ կլինի, բանակցություններ ցույց տա, բայց ձեր հարցի պատասխանը ինձ թվում է դրա մեջ ամբողջությամբ տրված է։ Վերադարձել Ռուսաստանի Դաշնությունից, այ Արցախի հարցը, կարծում եմ քննարկել եք, ինչ մասով Ռուսաստանը առաջարկում է թողնել առայժմ հարցը, կարգավիճակի հարցը հնարավոր խաղաղության պայմանագիր ստորագրելուց, ինչ են ասել։ Տեսեք, Ռուսաստանի Դաշնությունում իմ բոլոր հանդիպումներում մասնավորապես եղել է իրավիճակը ներկայացնելու եւ դրա արձագանքի ակնկալիքի իմ ներկայացմամբ սպասումները եւ ես ավելի շատ սպասել եմ, որ մենք հասկանանք, թե ինչ է կատարում մեր տարածաշրջանում եւ արդյոք Ռուսաստանի Դաշնությունը այդ կատարվելիքը ճիշտ է ընկալում եւ պատրաստվում է որևիցե գործողություններ անել։ Եվ Արցախի մասին նույնպես խոսակցություններ է եղել, բայց ընդհանուր տարածաշրջանային կոնտեքստից ելնելով։ Այսինքն ինչ առաջարկում Ռուսաստանը ոչ հիմա խաղապահների առաքելության հետ կապված երկարաձգում։ Ասում եմ, մենք կակտիվանանք։ Երբ։ Տեսնենք։ Պարզ մնա երբ։ Ինձնից դա հարցնելը ճիշտ չի, որովհետև այդ նույն հարցադրումը ես եմ անում այնտեղ։ Ես եմ անում այնտեղ։ Ու գիտեք ինչ, հաճախ ավելի շատ կենտրոնանում են, թե ես ինչ հարցազրույց եմ տվել եւ ինչի եմ քննադատել եւ ինչի եմ քննադատում եւ այլն, բայց ներողություն եմ խնդրում, ես դրա պատասխանները մեկից շատ ավելի շատ ունեմ եւ այդ պատասխանները նույնպես ներկայացրել եմ եւ մենք ես ստեղ էլ կարող եմ կրկնել, որ մենք սպասում ենք եւ ակնկալում ենք ավելի լայն ներգրավվածություն Ռուսաստանի Դաշնության կողմից այս պրոցեսի։ Մենք դեմ չենք, մենք որևիցե ձեւով դեմ չենք, ասեմ, որ կա նաեւ տարբեր խոսակցություններ, թե ինչ ֆորմատներ է առաջարկում Ռուսաստանը հետագա, մենք բոլոր այդ ֆորմատներին կարելի է ասել մեր համաձայնությունը տվել ենք եւ այն դա Ադրբեջանն է, որ օրինակ Ռուսաստանի խաղապահների մանդատը Արցախում մինչ օրս չի ստորագրել, եկեք դա չմոռանանք, եւ ո՞րն է այդ դեպքում մեր ռուսաստանցի գործընկերների արձագանքը եւ նաեւ ՀԱՊԿ-ի հետ կապված բնական է այնտեղ խոսակցություն եղավ առայն, որ ես քննադատել եմ եւ ես ասում եմ, որ մենք այո, ՀԱՊԿ-ից սպասում ենք ավելի կտրուկ գործողություններ եւ մենք մտավախություն ունենք, որ ՀԱՊԿ-ը կարող է լքել տարածաշրջանը, արդյոք իմ մտավախությունը ճիշտ է թե ոչ, այսա է հարցադրումը։ Այստեղ երբ որ խոսում են, ասում են Հայաստանը դուրս գա, իսկ մենք հասկանանք, իսկ կարող է ՀԱՊԿ-ն է դուրս եկել տարածաշրջանից, մեզ չեն ասում, որ տրամադրությունները չգցենք։ Լավրովը ասել էր, որ Արադ Միրզյանի հետ հանդիպումը, որ դուք եք նախագահ